Nikol Paşinyan ազգային ժողովում ահագին հայտարարություն էր արեց ու ամենաֆունդամենտալը, որ կրկին վերահաստատեց այն էր, որ խաղաղությունը հնարավոր է, եթե հստակ ասենք, որ մենք ճանաչում ենք Հայաստանի Հանրապետությունը 29.800 քառակուսի կիլոմետրի վրա, և ավելեց, եթե մենք այս միտքը չարձանագրենք, ոչ ոք մեզ թույլ չի տալու զարգանալ։ Հակառակ դեպքում առնվազն մեր պետության գոյություն չունենալը դառնալու է ուրիշների օրակարգի խնդիր։ Այս իրավիճակում մեզ ոչ ոք չի օգնի։ Այսպիսով Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ժամանակն է այլևս հաշտվել Արցախի կորստի հետ և գնալ առաջ Հայաստանը պահպանելու համար։ Սակայն Արցախը պարզապես հայրենիք չէ և պարզապես հայկական պատմական հող չէ, որ տեղափոխում է 120 հազար մարդ, այս պահին այն էլ բլոկադային մեջ, այլ ռազմավարական նշանակության երկրամաս, որը մեզ Հայաստանը պաշտպանելու ու պահպանելու արդեն ռազմավարական հնարավորություն է տալիս։ Հիմա ինքներս պիտի որոշենք, մենք զուտ քաղաքական որոշումների ենք գնում, թե պահպանում ենք Արցախը, պահպանելով նաև Հայաստանի Հանրապետությունը։ Ես Դավիթ եմ, Վահագնի որդին։